Ներկայացնում ենք հուլիսի 18-ի կարևոր նորությունների հնգյակ։ Նովստի Արմենիա գործակալությունը գործարկել է նոր հատուկ նախագիծ Food and Wine, որտեղ հրապարակվելու է ակտուալ, հետաքրքիր և գլխավորը, օգտակար տեղեկատվություն գաստրոնոմիկ նրբությունների, օրիգինալ և վաղուց սիրված ճաշատեսակների ու հյութերի մասին։ Ազգային խոհանոցն ինքնին օրիգինալ է, այն կարելի է համարել յուրաքանչյուր երկրի այցեքարտը։ Այն կարող է յուրօրինակ ձևով ներկայացնել ժողովրդի պատմությունը, բարքերը, սովորույթները և անգամ շատ ավելի լավ, քան տեղեկատուները և ուղեցույցները, նշել է Նովստի Արմենիա գործակալության գլխավոր տնօրեն Գալինա Դավիթյանը։ Food and Wine նոր հատուկ նախագիծը շատ հաջող համադրվում է լավ լուրեր ժապավենի հետ, որը Նովստի Արմենիա գործակալությունը գործարկել է փետրվարին։ Ժապավենի նպատակն է հրապարակել միայն դրական լուրեր։ Այցելելով newsarmenia.am կայք, յուրաքանչյուր մարդ հնարավորություն ունի սեղմել լավ լուրերի կոճակն ու տեսնել օրվա միայն դրական պատկերը։ Նովստի Արմենիա միջազգային տեղեկատվական գործակալությունն աշխատում է Հայաստանի լրատվական տարածքում 2005 թվականից և ներառված է մեդիաշուկայի առաջատարների թվում։ Գործակալությունն ամենամեջ բերվող ռեսուրսներից է հայկական ԶԼՄ-ների շրջանում, այսօր ունի 147,000 բաժանորդ Facebook-ում, ինչն ապահովում է օրական ավելի քան 250,000 դիտում։ Կաթնաշորի անվան տակ մանկատներին և տուն ինտերնատներին մատակարարվել է այլ արտադրանք։ Այդ մասին հայտնում է Հայաստանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը։ Նախարարությունը փորձաքննության է ուղարկել ԴԱԳՍՊ-ի կողմից նախարարության ենթակայության տակ գործող հաստատություններին մատակարարվող կաթնաշորը և կարակը։ Նշվում է, որ ստանդարտ դիալոգ լաբորատորիայի կողմից իրականացված փորձաքննության արդյունքներից պարզվել է, որ կաթնաշորի անվան տակ հաստատություններին մատակարարվող արտադրանքը ոչ միայն չի համապատասխանել նախարարության և ՍՊԱ-ի միջև կնքված ապրանքների մատակարարման պայմանագրի տեխնիկական բնութագրի պահանջներին, այլև իր որակական հատկանիշներով խիստ տարբերվել է ընդունված նորմատիվներից։ Փորձաքննության արդյունքները ստանալուց հետո աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը հետամուտ է եղել, որպեսզի մեկ օրվա ընթացքում հաստատություններին մատակարարվող արտադրանքը փոխարինվի տեխնիկական բնութագրի պահանջներին համապատասխանող կաթնաշորով։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը 5-7 կառավարության նիստից առաջ մեկնաբանել է հուլիսի 17-ին Իջևանում քաղաքացիների և ոստիկանների միջև տեղի ունեցած բախումները։ Հիշեցնենք, որ 2019 թվականի հուլիսի 17-ին ժամը 18-ի սահմաններից սկսած մի խումբ անձինք ապօրինի ծառահատման դեմ պայքարի խստացման հետ կապված իրենց դժգոհություններն արտահայտելու նպատակով փակել են Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհի Իջևան քաղաքի Երևանյան և Իջևանյան փողոցների հատման Խաչմերուկի տարածքը։ Նախորդին Իջևանում տեղի է ունեցել անթույլատրելի բան՝ անտառների ապօրինի հատմամբ զբաղվողները ակցիա են կազմակերպել, չեն ենթարկվել ոստիկանության օրինական պահանջին և վնասվածքներ են հասցրել ոստիկաններին։ Արդյունքում անտառների ապօրինի հատմամբ զբաղվողները փորձել են ոչ օրինական պայմաններ պարտադրել կառավարությանը, ասաց նա։ Փաշինյանը հայտարարեց, որ նման փորձերը կստանան կոշտ պատասխան, ինչից հետո դիմեց Հայաստանի փոխոստիկանապետ Վարդան Մովսիսյանին, խնդրելով հաշվետվություն ներկայացնել իրավիճակի վերաբերյալ։ Երևանի ամենածանրաբեռնված փողոցներից մեկում լուսացույց կհայտնվի։ Աչքալուսանք Զեյթունի Ռուբինյանց փողոցում ապրողներին։ Հետի օդնային անցումը, որի վրա նախկինում պարբերաբար մահացու վրա երթեր էին տեղի ունենում, կահավորվում է կարգավորվող լուսացույցով։ Այդ մասին Facebook-ի իր էջում հայտնել է Երևանի քաղաքապետարանի մամուլի քարտուղար Հակոբ Կարապետյանը։ Ըստ նրա, առաջիկայում քաղաքի ևս 13 անցման վրա կդրվի լուսացույց, իսկ մոտակա ամիսներին մի քանի տասնյակ։ Սույն թվականի հուլիսի 18-ին Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանն ընդունեց աշխատակարգային որոշումներ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի և Ռոբերտ Քոչարյանի դիմումների հիման վրա, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի սահմանադրությանը համապատասխանության հարցը որոշելու վերաբերյալ գործերով խորհրդատվական կարծիք ստանալու նպատակով Մարդու իրավունքների Եվրոպական դատարանին և Վենետիկյան հանձնաժողովին դիմելու և այդ կապակցությամբ հիշյալ գործերի վարույթներ
ներդաշները, մինչև պատասխանները ստանալը, սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքի 56-րդ հոդվածի առաջին մասի 5-րդ կետի հիմքով կասեցնելու վերաբերյալ, հայտնում են սահմանադրական դատարանից։